Յուրաքանչյուրի կյանքում լինում է մի ուսուցիչ, որի անունը դառնում է հիշողություն։ Նրա դերը մնում է մեր սրտերում ամբողջ կյանքում։ Իմ ուսուցիչը հենց այդպիսին է։ Ընկեր Սողոմոնյանը միայն դասավանդող չէր։ Նա իմ մեջ սերմանեց սովորելու սերը։ Ամեն դաս նրա հետ նման էր ճանապարհորդության, որտեղ բացվում էր նոր գիտելիք, բայց նաև նոր արժեք։ Նրա շնորհիվ ես հասկացա, որ կրթությունը միայն գրքերում գրված չէ։ Կրթությունը աշխարհին նայելու ձև է։ Ընկեր Սողոմոնյանը սովորեցրեց ինձ հավատալ, պայքարել, պայքարել դժվարությունների դեմ, երբեմն էլ պարզապես չհանձնվել։ Նրա խրատները մնացին ուղեկից ոչ միայն դպրոցում, այլ նաև իմ ամբողջ կյանքում։ Նա այն մարդն է, ով տեսավ իմ ուժեղ կողմերը, նույնիսկ այն ժամանակ, երբ ինքս չէի տեսնում։ Այսօր ես վստահ եմ, եթե իմ ճանապարհին չլիներ ընկեր Սողոմոնյանը, ես չէի լինի այն, ինչ հիմա կամ։ Նա դարձավ իմ գիտելիքի հիմքը, իմ ոգեշնչման աղբյուրը և իմ կյանքի ուղեցույցը։ Շնորհակալ եմ ձեզ, իմ շատ սիրելի ընկեր Սողոմոնյան։